Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, համեցի, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ. Ֆուտուրիսը նրա մասին է, թե ոնց կարանք երազանքներ իրականացնենք, ոնց կարանք մենք մեր երազանքներ իրականացնենք, ոնց կարանք մենք հավատանք նրան, որ հնարավոր է ինչ-որ մի բան ստեղծել, որը որ մենք ոնց որ մենք պատկերացնում ենք ու վարակել մարդկանց, որ նույն ձև մտածեն ու նույն ձև երազեն ու մենք մեզ թիմ ստեղծենք ու այդ մեզ թիմով փորձենք ու սկսենք աշխարհը գրավել։ Ամենաշատը մարդկանց ճանաչելու, միջավայրը ճանաչելու ու մարդու համար ավելին ստեղծելու մասին է։ Ֆուտուրիսը, ինչքան էլ որ կլիշե հնչի, ընտանիք է նախ եւ առաջ, եւ յուրաքանչյուր մարդ, ով մտնում է ֆուտուրիս եւ միանում է այդ ընտանիքին, աշխատում է նույն նպատակների շուրջ։ Ընտանիքի մասին ամենաառաջինը ու անսահման կրեատիվության։ Լիքը վառվող աչքերով, իրանց գործը սիրող, միմյանց սիրող մարդկանց մասին է։ Ֆուտուրիսին ամենաշատ բնութագրող բառը երևի կարելի ասել ընտանիքն է, ու առաջինը դա ֆիքսենք, ընտանիքի անսահման կրեատիվի ու ճաշակի։ Երևի մեծերից նշեմ Ռիբոկը, իմ սիրվածներից Always on Me-ն, եւ որ բոլորը կիմանան կամ մեկ անգամ գոնե եղած կլինեն, բանկերը, ID բանկերը, Evoca բանկերը։ Ինձ համար ամենակարևորներից մեկը դա JQ question-ն էր, որը փակվեց, այլ երկու տեղերը կասեմ, որ All Eyes on Me-ն են եւ Panda-ն, իդեպ նոր Panda է բացվելու շուտով, այնտեղ էլ անպայման գնացեք։ Այն բոլոր գործերը, որ մենք անում ենք, ինքնին ընթացքում ամենաշատը դուրագալի դիզայնն է անելու փուլում, հետո երբ որ այդ իրականացնում ենք, ինձ համար դառնում ենք ոչ հասարակ, ու երբ որ ավարտում ենք, ուnder գնում ենք նայում ենք, իբոր երկրորդ կամ երրորդ անգամ է, երբ որ ես այնտեղ լինում եմ, ինքը սկսում է այն վրան ազդելահավոր։ Դրա համար հիմա չեմ ցանկացած մեր առած պրոյեկտներից, որ ցենց հետ նայելով ասեմ, այս պրոյեկտը ինքը ես այնտեղ մտնելով տեսնելով կարող չեմ, ես այդ ժամանակատվածում ավելի աճում ու ինքի համար դառնում է հասարակ ու ինձ ներվային ասում է, բայց ինչ որ տենց բան կա, դրա համար չեմ կարնա երևի թե ասեմ։ JQ-ը, Panda-ն ու All Eyes on Me-ն։ Ռիբոկը, JQ-ը, երևի All Eyes on Me-ն։ Այս նշում եմ նրանք, որոնք ես ամենաշատ եմ սիրում։ Երևանում շատ կարելի է հանդիպել ֆուտուրիսից նախագծեր, բայց երևի թե ամենամեծերը նշեմ Ռիբոկ սպորտային համալիրը, ID-ն, JQ, Մալակա, Ռուբի, շատ երեքի մեջ դժվար է տեղավորել։ Երևի ամենախենթ նախագիծը եւ ամենաանհնարին նախագիծը այս պահին իրականացվում է, դա Հայաստանի ամենամեծ կազմակերպություններից մեկի օֆիսն է եւ ինքը ահռելի մեծ է։ Այտենց որ սկսում ենք, չենք պատկերացնում իր մասշտաբները եւ ծավալը, բայց հիմա ընթացքում հասկանում ենք, թե ինչ ահռելի աշխատանք է արվում։ Շտով կիմանաք։ Բավականին մեծ մասշտաբով նախագիծ էր եւ ունենք շատ սեղմ ժամկետ եւ դիզայնի համար եւ ամբողջ գծագրական ընթացքի համար եւ շինարարության համար, ու այդ մեծ ծավալով աշխատանքը մենք շատ սեղմ ժամկետում 3 ամսում ամբողջ աշխատանքը կատարվելա։ Ֆուտուրիսի օֆիսում տենց մի օր անկապ մտածեցինք գնանք Արատի վրա մեր դրոշը դնենք ու տենց գնացինք։ Մեր հիմիկվա ամենա ասենց կայֆոտ նախագծերից մեկը Panda-նա, որի մասին շուտով կիմանաք։ Մեր սաղ նախագծերը տենց խենթ են, որտեղ մենք ենք դրանք խենթ սարքում։ Դա չէ, ամենա սովորական նախագծերը մենք խենթ ենք սարքում ու դրա հաշվին էլ ֆուտուրիսը կարծում եմ։ Ինչ երազանքներ ունի, որովհետև ֆուտուրիսը առաջին հերթին երազանքների մասին է, որոնք բոլորը կատարվում են, թե պատվիրատուի համար, թե հենց նախագծողի։ Ինձ համար ամենակարևոր հարցը, դուք հումոր ունեք։ Ինչ երաժշտություն լսում։ Պատրաստ ես անցնել մեծ ու բարդ ճանապարհով, որը որ քեզ սպասվում է։ Ինչով ես սիրում զբաղվել ազատ ժամանակ, սիրում եմ խմել, չի սիրում խմել, լիքը հարցեր կան իրականում իմ համար կարևոր։ Հիմնական գտբունքը այն է, թե արդյոք մենք աշխարհը նույնպես ենք տեսնում, այսինքն եթե հաճախորդի հետ մենք նույն գաղափարախոսությունը ունենք ընդհանուր կյանքի վերաբերյալ, ուրեմն հաստատ միասին շատ լավ արդյունքների կհասնենք։ Որ մենք կանենք այն, ինչ որ իրանք ուզում են, բայց իրանք մեզ դի չխանգարեն։ Ոճային ամենառաջինը ոճային ընդհանուր իրար հասկանալն է, որը երևի ամբողջ նախագծի ընթացքում ամենակարևոր բանն է, իսկ պատվիրատուի հետ լեզու գտնելը։ Լինել մաքսիմում անկեղծ, քանի որ
եթե հաճախորդը զգա, որ դու անկեղծ չես իր հետ, ինքը անկեղծ չի լինի քեզ հետ, ու այդ դեպքում տուժելու է միայն պրոյեկտը, իսկ մենք պրոյեկտը անում ենք բնականաբար հաճախորդի համար, կարծում եմ անկեղծությունը ամենակարևորն է։ Մենք հարգում ու սիրում ենք մեր հաճախորդներին, ու փորձում ենք անել իրենց համար մաքսիմումը, իրենց մաքսիմումը ու մեր մաքսիմումը։ Ցանկացած նախագիծ սկսելիս, որպես հիմնակար, այսպես ասած, ընտրում ենք հաճախորդակենտրոն սկզբունք, այսինքն ամեն ինչ անում ենք, որ առաջին հերթին հարմար լինի հաճախորդին, այսինքն առաջին շեշտը դրվում է ֆունկցիոնալության վրա, հետո արդեն բնականաբար դիզայնի, տեսքի, արտաքին եւ այլն։ Եվ գույներով լիքը քաղաք է, եւ խնդիրներով լիքը քաղաք է, բայց ամեն դեպքում շատ ջերմ, դեռ շատ եփվելու, շատ շտկվելու կարիք ունի։ Ճարտարապետության տեսակետից ասեմ, քանի որ աշխատում եմ ճարտարապետների հետ, ինքը ամենագեղեցիկ քաղաքը չէ, բայց ինքը միանշանակ սիրելու արժանի է։ Անկեղծ, հա՞։ Գեշ։ Փորձում են կառուցել նորը, մոռանալով հինը։ Մի քիչ տխուր քաղաք է, բայց մենք փորձում ենք իրան ավելի ուրախ սարքենք։ Ինձ համար միշտ Երևանը բնութագրող առաջին փողոցը Աբովյանն է, ու շատ-շատ եմ սիրում։ Ապսաս հիմա մի քիչ փոփոխությունները այնպեսին են, որ կորցնում ենք այդ հին շունչը, որը կար Աբովյանում, բայց ամեն դեպքում երևի թե Երևանի կենտրոնը ինձ համար Աբովյան փողոցն է։ Շատ եմ սիրում Հանրապետության պողոտան, ու իսկ որպես շինություն Կասկադը։ Իմ համար օպերան է, իմ կարծիքով Թամանյանի ճարտարապետության յուրաքանչյուր կառույց Երևանում ամենալավն է։ Համալիր է, իր մասշտաբներով, իր ճարտարապետական լուծումներով հիացնող տեսք ունի ուղղակի։ Ես անձամբ շատ եմ սիրում Ռիբոկ Հայաստանի այդ շինությունը, որովհետև ֆուտուրիսն է նախագծել, ու կարծում եմ ինքը իրոք արժանի է սիրում, որովհետև շատ գեղեցիկ է, շատ մոդեռն է ու արդի։ Շատ-շատ է, եթե անկեղծ, ես Երևանը սիրում եմ, ես չի որ չեմ սիրում, սիրում եմ, ինքն Կասկադը նույն, ասենք, Սարյանը ինչ-որ տեղ-տեղ։ Ավելի շատ կփոխեի մարդկանց մեջ ինչ-որ վերաբերմունք, քան շինությունների, որովհետև մարդիկ են այդ շինությունների հեղինակը։ Կարծում եմ արժի ավելի շատ մոդեռն շինություններ կառուցել, որովհետև այդ պոստսովետական մթնոլորտը կարելի է մի փոքր կոտրել, արդեն ժամանակն է գելա, կարծում եմ։ Առաջինը պետք է մի քիչ ավելի դետալների մեջ խորանալ, ոնց որ նույն քաղաքի մասշտաբով անգամ լիքը փոքր դետալներ կան, որ այդ քաղաքին կյանք ու ոնց որ այն ամեն ինչը, որ իրար հետ չի կպնում, կարա այդ փոքր դետալները կարա սաղ կպցնի իրար։ Քաղաքը տխրացնող շենքերը, տխուր։ Ինձ համար ամենամեծ թերությունը երևի թե հին շինությունների ու նորի անհամապատասխանությունն է, որովհետև ոչ թե դա արվում է հնի կողքին, այլ հնի փոխարեն, ու դա ամենամեծ ու ցավալի թերություններից է երևի թե քաղաքում։ Ինձ թվում է մենք մի քիչ ավելի էներգիայով ենք միշտ տարբեր, ու այտենց ինձ համենայն դեպս թվում է, որ ահավոր էներգիայով լի ենք, ու բոլորը, ու բոլորի աչքերը վառվում են, ու մեր ստուդիայի երեխեքին նայում եմ, մտնում չիրեմ, ասենք օֆիս ու երեխեքի հետ նայում շփվում եմ, ասենք բոլորի աչքերը վառվում է, բոլորը ուզում են ինչ-որ նոր բան անեն, բոլորը ուզում են մի քայլ ավել անեն, քան իրանք իրականում այդ պահին կարան, ու ձգտումը ինձ թվում է ամենակարևորն է, որը մենք ահավոր շատ ժամանակ ենք ծախսում, որ այդ այն ինչ որ մենք զգում ենք, այն ինչ որ մենք ապրում ենք, այդ ամեն ինչը փոխանցենք այն մարդկանց, ովքեր որ մեր հետ ապրում են ու մեր հետ այդ ճանապարհը գնում են։ Սկսնակները, երբ որ նոր են մեզ մոտ անգամ, իրենց վրա ունեն արդեն պարտականություն, այսինքն գիտենք, որ տվյալ մարդը չունի այդ գիտելիքները, բայց իրեն տրամադրվում է հնարավորություն, որպիսի անցնի այդ բարդ ճանապարով, հասկանալով միևնույն ժամանակ, որ այդ ճանապարհի ընթացքում լիքը սխալներ է թույլ տալու, բայց ամեն դեպքում անցնում է այդ ճանապարհը, երկրորդ, երրորդ փորձից արդեն ավելի կոփված է դառնում։ Շատ լավ ճարտարապետական ստուդիաներ կան, շատ տաղանդավոր մարդիկ կան, բայց ֆուտուրիստի թիմը միակն է։ Ինձ թվում է առաջինը թմով, այսինքն մենք իրար հետ որպես ոնց որ ընտանիք լինենք, մեր մոտ այնպես է, որ բոլորս իրար օգնում ենք։ Կրեատիվությունը հաստատ, ու մոտեցումը գործին, պատասխանատու մոտեցումը։ Կարծում եմ յուրաքանչյուր ֆուտուրիստ ու տրված ազատությունից, այսինքն ոչ մի սահմանափակում չկա ստեղծագործ
գործելու, ցանկացած ֆուտուրիստու տալիս է այդ հնարավորությունը ստեղծել մի նախագիծ, որով կարելի է հնարինս տարբերվել քաղաքում, ու շատ եմ լսում նման կարծիքներ ոլորտից դուրս մարդկանցից, որ միանգամից ծերագիրը զգացվում է, որ սա ֆուտուրիստն է արել, ու դա ամենահաճելի բանն է, որ կարելի է լսել։ Հիմա պետք է հիշել արվեստի պատմության դասերը։ Եթե սխալվեմ, թողների ինձ իմ դասախոսը, բայց եթե չեմ սխալվում, կուկուրիզնիկը բավականին բարձր կետում է գտնվում ու հնարություն էր տալիս ամբողջ քաղաքը շուրջ բոլորով տեսնել։ Ու եթե ճիշտ եմ հիշում, կար պտտվող հարթակ, բայց վստահ չեմ։ Պանորամնի տեսարան։ Պտտվող հատակ։ Պտտվող հատակի։ Երևի պտտվող հատակը։ Ամբողջ ուժով հավատում ենք նրան, որ մենք ինչ-որ նոր բան ենք անելու ու պատմության մեջ ենք մնալու, ու ինչ որ մի հատ այնպես բան ենք անելու, որ մենք այսօր չենք կարող անենք, բնականաբար այսօր չենք կարող, բայց այդ ուղությամբ ենք քայլում ու ուզում ենք աշխարհը մեր մասին իմանա ու չենք վախենում այդ հայտարարելուց, որ մենք մեր երազանքն է, մեր նպատակն է, որ մենք ուզում ենք ինչ որ մի բան անենք, որ ոչ թե Հայաստանի մասշտաբով, այլ աշխարհի մասշտաբով, ու հասկանում ենք պարզ, որ դրա համար պետք է ահավոր ուժեղ թիմ ունենալ, ու դրա համար սաղ մեր ուժն ու եռանդը դնում ենք, որ այդ թիմը հավաքենք, որ այդ մարդկանց, ովքեր մեզ նվիրված են, ովքեր մեզ հավատում են, իրանց վրա աշխատենք ու իրանց հետ աշխատենք, ու նենց, որ այդ մարդիկ զարգանան այնքան, որ կարողանան աշխարհի մակարդակով ինչ-որ բան անեն, օգնել իրար։ Բոլորը պետք է իրար սիրեն, ու բոլորը պետք է միշտ գործից դուրս աշխատեն իրանց վրա։ Այն է ունենալ դույն երաշտական ճաշակ։ Երբ որ քեզ քո գործի վերաբերյալ ավելի ճիշտ քննադատություն է լինում, դա ընդունես որպես քեզ նվեր, որպես պարգև։ Եթե ես կամերայով մտնում եմ օֆիս, չեն կարա չնկարվեն երեխեքը։ Ամեն ինչ նորմալ է, ինձ վրա։ Ինձ դրա համար ատում են, բայց ես դա գիտեմ։ Ինձ թվում է դիզայնի հետ կապ չունի ինքը։ Բայց մի հատ նորից էլ այդ հարցը։ Եթե չգա ֆուտուրիս, կարա լիներ։ Չկա դա լիքի օգնություն։ Բալիդ։